Հայաստանում ՌԴ դեսպան Սերգեյ Կոպիրկինը Ռուսաստանում գտնվող եւ հետախուզվող հայաստանցի նախկին պաշտոնյաներին Հայաստան չհանձնելու պատճառը ոչ թե քաղաքական, այլ իրավական դաշտում է դիտարկում։ Для меня это вопрос не политический, а правовой. Այդ հարցն ինձ համար ոչ թե քաղաքական, այլ իրավական է, հենց այդպես էլ այն պետք է դիտարկել։ Կան համապատասխան իրավական գործիքներ, համաձայնագրեր, երկու երկրների օրենսդրությունը եւ փորձագետներ, երկու երկրների գլխավոր դատախազությունները, որոնք այդ հարցով զբաղվում են։ Նրանք պրոֆեսիոնալ շփումների մեջ են։ Եկեք հնարավորություն տանք նրանց դա անելու համար։ Вот что я могу вам сказать. Давайте им дадим возможность это делать. Այժմ Ռուսաստանի Դաշնությունում պաշտոնապես 5 հայաստանցի հետախուզվող պաշտոնյա կա, որոնցից 3-ն անցնում են 2008-ի հետընտրական արյունալի իրադարձությունների գործով։ Մարտի 1-ի գործով քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանը, նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանն ու պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը։ Նա Ռուսաստանի քաղաքացիություն ունի եւ ռուսաստանյան կողմը այդ հիմքով դեռ անցած տարի մերժել է նրան արտահանձնելու դիմումը։ Հետախուզվողների թվում է նաև առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և փողերի լվացման համար մեղադրվող ԴՀԿ նախկին պետ Միհրան Պողոսյանը։ Նրան ևս ՌԴ-ն չի հանձնել Հայաստանին, հայկական կողմը սպասում է նաև, որ Ռուսաստանը կհանձնի առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու նպատակով կազմակերպված խմբի կողմից ավազակություն կատարելու և հանցավոր համագործակցությանը մասնակցելու համար մեղադրվող ալերաղացի Լյովիկ Մականնով հանրապետականի նախկին պատգամավոր Լևոն Սարգսյանին։ Իդեպ Մամուլը գրում է, որ օրերս Մոսկվա է մեկնել նաև հոկտեմբերի 27-ի գործով նախկին դատավոր $51,000 կաշառք ստանալու համար մեղադրվող Սամվել Ուզունյանը։ ՌԴ դեսպան Սերգեյ Կոպիրկինն անդրադարձավ նաև ռուսական լրատվամիջոցներում տարածված լուրին, թե Ադրբեջանը հետաքրքրված է ռուսական նորագույն 5-րդ սերնդի կործանիշների Սու-57-երի գնմամբ։ Ըստ ՎԴՄՍ-ի, դրանց բանակցությունների կանաչ լույսը տրվել է ամենաբարձր քաղաքական մակարդակով։ Դեսպանը խուսափեց մեկտաբանել ընդհանրապես Ռուսաստանի կողմից Ադրբեջանին վաճառվող զենքի թեման։ Ինչ վերաբերում է լրատվամիջոցների կողմից կործանիչների վերաբերյալ տարածված հաղորդագրություններին, ինձ դժվար է մեկնաբանել։ Ներեցեք։ Հայաստանին վստահելու առանցքային գործընկեր համարող Ռուսաստանի համար հայ-ռուսական հարաբերությունների առանցքային ուղություններից մեկն անվտանգությունն է եղել։ Ըստ դեսպանի, այդ հարաբերություններն անցնող տարում ամրապնդվել են, ասաց 2019-ին քայլեր են ձեռնարկել Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազայի մարտական պատրաստվածության արդյունավետության բարձրացման համար։ ՌԴ-ն ծրագրում է կրկնապատկել ռազմաբազայի մարտական ներուժը։ Ռազմավարական դաշնակից համարվող երկրի դեսպանը հրաժարվեց գնահատական նաև Կրասնոդարի երկրամասում հայկական եկեղեցու տարածքում տեղի ունեցած միջադեպին, երբ քաղաքային դումայի պատգամավոր Ալեքսեյ Վինոգրադովը սև ներկով էր պատել եկեղեցու բակում տեղադրված Գարեգին Նժդեհի ուշատախտակը, ասաց ինքը չի ցանկանում մեկնաբանություն տալ այդ հարցի վերաբերյալ, այդ հարցը պետք է օրենքի սահմաններում լուծվի։